Եվ այսպես աղջիկներ ջան, սկսենք մեր այսօրվա թեման։ Այն կարծում եմ բավականին օգտակար կլինի, քանի որ առհասարակ, որքան էլ որ մենք փորձում ենք մեր աշխատանքը կատարել ճիշտ, որքան էլ որ անընդհատ նոր ինֆորմացիա ենք ստանում ու կիրառում ենք, հենց այդքանով էլ հավանականություններ կան, որ մենք կարող ենք սխալվել, որ մենք կարող ենք կործել տարբեր տիպի ուղղելի եւ ինչ որտեղ նաեւ անուղղելի սխալներ։ Մեր այսօրվա թեման հենց կվերաբերի սխալներին, եւ իհարկե սա մի փոքր գլոբալ թեմա է, եւ երբեմն կարող է նաեւ անհատական բնույթել գրել, հա, ինչ որ սուբյեկտիվ իրավիճակներ ներառել իրա մեջ, բայց ընդհանուր հաշվով, երեխեք ջան, կոնկրետ սխալները կան հիմնական, այսպես առանձնացված սխալներ, որոնք առավել տարածվածներն են, եւ հենց այդ պատճառով էլ շատ կարեւոր է, որ ըմ որ ասում եմ, ուրիշի փորձը վերցնեք ու այդ սխալները դուք չգործեք։ Կլինեն սխալներ, որոնց մասին մենք բավականին շատ խոսել ենք ու դուք դրանց ծանոթ եք, կլինեն սխալներ, որոնք առանձնապես շատ մեծ ուշադրության չեն կարժանացել ու այս պահին ձեր համար միգուցե որպես նորություն դիտվեն, բայց ամեն դեպքում ես կարծում եմ ճիշտ կլինի ձեզ մոտ որոշակի նշումներ անել, որպեսզի այդ ամեն ինչը ձեզ կոնկրետ հետագայում օգտակար լինի, որովհետև ինչքան էլ որ մենք այսպես լսում ենք, ինչքան էլ որ մենք այդ պահին ճիշտ ենք համարում, հա, որոշ ժամանակած ընթացի գործերի հետ մեկ էլ մտքից թռնում է ինֆորմացիայի բավականին մեծ մասը։ Ու շատ կարևոր է, որ մենք ֆիքսատ ունենանք ու դրա վրայով անցնելով արդեն մերը դարձնենք իրականում, հենց այդ մեր հենց մերը դարձնենք մեր այդ ինֆորմացիան, որը որ լսել ենք։ Ես ներողություն եմ խնդրում։ Ահա։ Ես վերադարձա։ Արեմ աղջիկներ։ Ողջույն Աննա ջան։ Չեմ ուզում շատ երկարացնել, որովհետև մեր բոլորի ժամանակն էլ կարելի ասել սուղը հաշված է, եւ ուզում եմ սկսել հենց ամենաառաջի եւ գլխավոր տարածված սխալից, որը տարածված է ոչ միայն համակարգում չաշխատող մարդկանց մեջ, այլ նաեւ մեծ ցավով եմ նշում հենց աշխատող մարդկանց մեջ եւս։ Կոնկրետ ցանցային մարքեթինգում սխալների մեջ ամենաառանձնահատուկ, ամենատարածված տեղը ունի այն փաստը, որ այստեղ մարդիկ աշխատանքը, ցանցային մարքեթինգի երևույթը շփոթում են առևտրի հետ։ Շատ-շատ հանդիպել եմ նույնիսկ իրավիճակներ, երբ մարդը լինելով գրանցված, անվանակոչելով իր աշխատանքը ցանցային մարքեթինգ, վաճառքով է զբաղվում ու նույնիսկ հետո էլ բնականաբար որոշակի մեծ հաջողությունների չհասնելու պայմաններով ինքը դուրս է գալիս ու ասում, ես դրանով զբաղվել եմ, ես գիտեմ այդ ցանցային մարքեթինգը, ես լավ եմ ճանաչում եւ այլն։ Բայց երեխեք, ցանցային մարքեթինգը դա կոնկրետ առևտրով զբաղվելը չէ։ Այստեղ կա վաճառք։ Խոսքը չի գնում վաճառք չլինելու մասին, բայց խոսքը գնում է ոչ թե միջնորդներով վաճառքի մասին, այլ հենց ուղիղ վաճառքների մասին, երբ դուք անմիջապես գնում եք ընկերությունից։ Ձեր աշխատանքը կայանում է նրանում, որ հրավիրեք նոր մարդկանց, ովքեր նույնպես կցանկանան օգտվել բազմաթիվ առավելություններից եւ գնել ոչ թե ձեզանից, այլ ընկերությունից։ Համատեղել իհարկե կարելի է, ոչ մեկ չի արգելում, բայց պետք չէ ցանցային մարքեթինգը շփոթել առևտրի հետ։ Այստեղ մենք գործ ունենք լուրջ մասնագիտության հետ, որը նախ եւ առաջ պետք է սովորել։ Առևտուր անելը կարող եմ ասել բնավորության գիծ է, հա։ Դա հնդություններ են, որ կարելի է սովորել իհարկե, բայց որպես կանոն առևտուր անելու համար շատ լուրջ ինչ-որ հարցեր պետք չեն, հա։ Դուք կարող եք գալ առաջորդից սկսած առևտուրն անել ու բնականաբար որոշակի չափով ունենալ եկամուտ։ Բայց ցանցային մարքեթինգը հնարավոր չի սովորել 1-2 շաբաթու, 1 ամսում, 2 ամսում լիարժեք ու հմուտ ձևով կազմակերպել աշխատանք։ Սա այն ոլորտն է ու այն երևույթն է, որը պետք է ուսումնասիրել, ոնց որ ցանկացած այլ մասնագիտություն։ Որևէ բժիշկ 1-2 ամսում չի կարող դառնալ բժիշկ, որակյալ մասնագետ։ Դրա համար պետք են մի քանի տարի ուսուցումը, դրա համար պետք են պարբերաբար կրկնվող պրակտիկաները, հենց բուն աշխատանքը, ու այս ամեն ինչի մեջ
Համեմատություններ միանշանակ կարելի է տանել։ Մեր գործն է նմանատիպ մասնագիտությունը, որը պետք է ամսե ամիս սովորել, հմտանալ, որոշակի գործողություններ մենք փոփոխում ենք, փորձում ենք, կիրառում ենք մյուսների փորձը, որը մեզ օգնում է ավելի արագ, մի քայլ ավել առաջ գնալ, հա, ու կոնկրետ այս մասնագիտությունը հստակ պատկերացնողը այդ արևտուն ու տարբեր ցանցային մարքեթինգը իրարից շատ լավ տարբերում է ու շատ լավ պատկերացնում է, որ արևտրով չես կարող հասնել այն արդյունքներին, որը մեզ տալիս է ցանցային մարքեթինգը։ Եվ մեր այսօրվա գործի մեջ հաճախ հանդիպում ենք հենց այդ մերժմանը, երբ մենք առաջարկում ենք ցանցային մարքեթինգ, իսկ մարդն ընդունում է այն որպես արևտուր։ Շատ կարևոր է մաքսիմալ պարզ ձևով, հասանելի ձևով մարդուն բացատրել արևտրի ու ցանցային մարքեթինգի տարբերությունները։ Հենց թեկուզ միայն այն պատճառով, որ բոլորովին պարտադիր չի ապրանքները վերցնել, դեսուտեն ընկնել, կատալոգներով վաճառքով զբաղվել, որովհետև այդ դեպքում ձեզ վճարելու են տարբեր մարդիկ որոշապի ապրանքների դիմաց։ Եվ եթե հաշվի առնենք, որ ապրում ենք Հայաստանում, ապրանքների մի մասն էլ ճակերտավոր ասված նիսյայով են վերցնում, արդյունքում կեսից մնում ենք ձեռնուն այն։ Ցանցային մարքեթինգի դեպքում դու գումար ստանում ես ընկերությունից որպես աշխատավարձ։ Այս տարբերությունը աչքածակում ու հենց այդ կարելի ասել հենց դրա միջոցով կարելի է մարդկանց ուշադրությունը կենտրոնացնել ձեր առաջարկի վրա։ Դա համ առաջին սխալն է, երբ ցանցային մարքեթինգը շփոթում են արևտրի հետ։ Ուզում եմ ձեր ուշադրությունը կենտրոնացնել արդեն երկրորդ սխալի վրա, որը հնարավոր է շատերիդ մոտ նույնիսկ մտքով անցած չլինի, բայց ինքս առնչվել եմ այդ իրավիճակին։ Երբ մարդ ձգտում է որոշակի ստատուս բացել իր սեփական միջոցներով։ Մի դեպքում, երբ խոսքը գնում է 100-200 բալի մասին, ինչ որտեղ հնարավոր է դեռ որոշակի հարցեր, հա, որ հնարավորությունը կների, հնարավոր է մի փոքր առևտրով զբաղվել, իրեն հարմարը 100 բալի անձնական ծավալի զակազանել, հա, կամ 200 բալի ու միանգամից ստատուս բացել, շնորհավորանքներ ստանալ։ Մեկ այլ հարցը ավելի բարձր ստատուսների իհարկե, դրանք մեր մոտ այդքան տարածված չեն, բայց ես ուզում եմ մի շատ կարևոր փաստ նշել։ Չենք մոռանում, որ ցանցային մարքեթինգում մեր ընկերությունում առհասարակ մարքեթինգ պլանը կազմողները իրականում պրոֆեսիոնալ մասնագետներ են։ Եվ այդ մարքեթինգ պլանը ստեղծված է թիմային աշխատանքով արդյունք ապահովելու համար, ոչ թե միայնակ, այլ թիմային աշխատանքով։ Որքան էլ փորձենք սեփական միջոցներով հասնել որոշակի ստատուսի, զուտ նրա համար, որ օրինակ խմբում երևա, որ դուք ստատուսը բացել եք, ինչ որտեղ շնորհավորանքներ, հա, իմացեք, որ դրանից ֆինանսական օգուտը կարա լինի ավելի քիչ։ Այսինքն, եթե դուք միայն որոշել եք, օրինակ, որոշել եք 600 բալանել մեծ մասամբ ձեր միջոցներով, հաստատ դուք ավելի շատ եք ծախսելու, քան ստանալու եք։ Ու հենց այս տեսանկյունից նայելով, միշտ հիշեք, մարքեթինգ պլանը ստեղծված է պրոֆեսիոնալ մասնագետների կողմից ու միտված է թիմային աշխատանքով արդյունք ապահովելուն։ Եթե դուք փորձեք դա հաղթահարել ինքնուրույն շրջանցել հիմնական կետերն ու փորձեք ուղակի բալային ապահովվածություն ունենալ, վստահ եղեք, որ դա փուչիկի պես թսկելու է ի վերջո, որովհետև այդ բալերը հիմք չունեն։ Իսկ մեր մարքեթինգ պլանը աշխատում է միայն հիմք ունենալու դեպքում։ Հնարավոր է առաջին հայացքից բավականին հաճելի մեծ թվեր լինեն, հա, բայց ի վերջո գալիս է պահ, որ այդ անհիմն, ան ինչ որ հատակ խումբը, որը ըստ էության չկար, հա, որովհետև դրա մի մասը դուք եք ապահովել, ուղղակի կփլուզվի ու դուք կմնաք ձեռնում այն։ Էլի եմ կրկնում, միգուցե այս երևույթը այնքան էլ տարածված չի մեր խմբում, բայց ամեն դեպքում երևույթը կա եւ երբեմն ես հանդիպում եմ դրանց, այնպես որ աչքի տակ ունենալ միշտ պետք է։ Կոնկրետ երրորդ սխալը, որպես այդպիսին, նույնպես կարող է լինել տարածված, ոչ բոլորի մոտ, բայց հանդիպում են, երբ մենք գրանցում ենք մարդկանց մեր փողերով, հա, այսպես ասած, որովհետև շատ-շատ տարածված մերժում է, երբ մեզ ասում են գումար չունեմ գնումներ անելու համար։ Ու երբեմն պատահում է, որ մարդուն ասում ենք, արի ես կօգնեմ, մի քանի բան ես էլ զակաս կանեմ, քո էջով կանենք, քեզ կներկայացնեմ, կամ միգուցե ոչ թե ես կմիանամ քո գնումներին, այլ գումար կտամ, դու արա, որ այստեղ գումարը աշխատես, կտեսնես եւ այլն հետ կտաս։ Իմացեք, որ տենց բան անել ընդհանրապես չի կարելի։ Մարդը կներեք արտահայտությանս համար, բայց
կան իհարկե բացառություններ, բայց որպես կանոն մարդը անշնորհակալ էակ է։ Եթե դուք իրեն տալիս եք գումար, որով ինքը գնում ներանի, հա, որպեսզի այստեղ գումար աշխատի ու հետո դա վերադարձնի, հավատացեք, դա այդպես էլ չի լինելու, որովհետև եթե մարդը ինքը չի արել այդ ծախսը, կոպիտ ասած, ինքը դա երբեք չի գնահատելու։ Իրա սիրտը այդպես էլ չի կպնելու այս գործին, ու արդյունքում շատ հաճախ նույնիսկ կարող եք դուք մեղավոր դուրս գալ ու նույնիսկ այդ գումարը յետել չստանալ, որովհետև այդ մարդը ուղղակի կասի դու ես իրանում, դու ես ստիպել ինձ, դաժե եթե չեք ստիպել, ուղղակի առաջարկել եք։ Մի խոսքով, դա հաճ խոսակցություններ, որոնցից անհրաժեշտ է զերծ մնալ։ Գործը գործ, իհարկե հնարավորությունները հնարավորություններ, բայց միշտ փորձեք պահել այդ սահմանաչափը ձեր եւ ձեր ծանոթների միջեւ, գործի ու ընկերության միջեւ, գործի ու բարեկամության միջեւ, որովհետեւ շատ հաճախ մենք չենք էլ զգում թե ինչպես, բայց այդ սահմանը կարելի է շատ հեշտորեն հատել ու ի վերջո դա վնասաբերում։ Մի փորձեք ոչ մեկին առաջարկել աշխատանքը ձեր միջոցների հաշվին։ Իհարկե, ես չեմ խոսում այն պահով, որ հնարավոր է անհրաժեշտ լինի ինչ-որ պատերժկա անել, միանշանակ դա ցանկության հարց է, հնարավորության հարց է, եթե կարող եք լավություն անել, իհարկե արժի, բայց մարդուն հրավիրել բիզնես այն հաշվով, որ ես կօգնեմ, ես կանեմ, ես կանեմ, ես կօգնեմ, արդյունքում դուք մնալու եք ձեռն ունայն, տուժելու եք ու մի հատ էլ ի վերջո ստանալու եք ինչ-որ դահաճ խոսակցություններ ու արտահայտություններ որպես ձեր քայլին պատասխան։ 4-րդ տարածված սխալը, որը հնարավոր է ոմանց մոտ լինի, ես հաճախ լսում եմ մերժումներ, այսպեսի, որ չեմ ուզում ձեր ֆաբերլիկի պատճառով ես տակ տվեցի եւ այլն։ Ուրիշ հարց, որ ես հստակ կարող եմ այդ մարդուն իր պատասխանը տալ, հենց զուտ այն մասով, որ ֆաբերլիկը կապ չունի, որ դու չունես սեփական գիտակցություն ու չունես ճիշտ հաշվարկելու հմտություն, բայց ինչից է գալիս այդ արտահայտությունը, որտեղից է գալիս այդ սխալ աղջիկներ։ Մարդիկ կան, որ զուտ անձնական բալերը ապահովելու, որևէ ակցիային մասնակցելու համար կարող են մեծ քանակով գնումներ անել կամ հետագայում վաճառք անելու նպատակով, այն մտքով, որ կվաճառեմ գումարս հետ կգա, այդ նպատակով մեծ քանակի ապրանքներ ձեռք բերել, ու կոպիտ ասած, այդ ամեն ինչը կուտակել իրենց վրա, չասեմ պարտքի տակ ընկնել, բայց ամեն դեպքում օգուտել չունենալ։ Կամ ավելի վատ, այդ գումար, այդ ապրանքները պարտքով տալ ու հետո չկարողանան վերադարձնել։ Այս ամեն ինչը խելամիտ չի մեր տեսանկյունից։ Երեխեք, սրանք վաճառքի մեջ որոշակի կետեր են, որ կարող են լինել կամ կարող են չլինել։ Բայց հիշեք, մեր գործում մենք պիտի կենտրոնանանք ցանցային մարքեթինգի վրա։ Կարող եք կողքից 1-2 ապրանք վաճառել, եթե ձեզ հարմար է, եթե դուք կարողանում եք, բայց երեխեք, ցանցային մարքեթինգը ընդհանրապես չի պահանջում, որպեսզի դուք կատարեք լրացուցիչ գնումներ, ավելորդ գնումներ, չգիտեմ, ինչ-որ sense կուտակումներ ունենաք ու հետո դրանք էլ արդեն բնականաբար իրենց խնդիրները բերեն։ Ջամկետանց բազմաթիվ արկղերով ապրանքներ ու չվերադարձած նիսյա գումարներ։ Այս ամեն ինչը բնականաբար, ես միշտ ասել եմ ու կասեմ, առաջին հերթին գիտակցության հարց է։ Եթե դուք չեք կարող այն իրացնել, ընդհանրապես պետք չի դուք այն ձեռք բերեք։ Ես ինքս իմ նորեկին հենց գրանցված պահից պատվերը անելիս միշտ հարցնում եմ, արդյոք այս ապրանքները քոնն են։ Արդյոք դու ես օգտագործել։ Եթե դու վերցրել ես վաճառքի, վստահ ես, որ կվերցնես ու կկարողանաս վաճառել։ Եթե չէ, պետք չի ինչ-որ գումար դզելու համար դա անել։ Երեխեք, այս կարևոր կետը։ Մենք այստեղ մի օրվա համար չենք։ Մեզ պետք չի մարդը, որ կգա այսօր 35-40 բալի առաջի քայլով զակաս կանի, ու երկրորդ, երրորդ զակասները էլ չի կարանի, որովհետև ինքը կոնկրետ արդեն չափից դուր շատ բան է վերցրել, ու մի հատ էլ հետո կարամունատ կա, որ այս ապրանքները մնաս վրես, չգիտեմ ինչ անեմ։ Կոպիտ եմ ասում, բայց փաստեր եմ ասում, որոնց առնչվել եմ։ Ներողություն եմ խնդրում։ Բեկեր չի ուզում դուրս գա սենյակից։ Լուս, մինչև երեխեք դպրոց գնա, դասա դու ինձ ցանցային մարքեթինգ ա սովորացնելու։ Էլ մի ասա։ Ես դու մը պարտեզում եմ։
Աղջիկներ ջան, սա թերևս 4-րդ սխալն է, որ կարող է հանդիպել, եւ ես տեղեկացնում եմ ես մասին ու հորդորում եմ, որ դուք չանեք նմանատիպ սխալներ եւ նաեւ թույլ չտաք ձեր նորեկներին կամ, չգիտեմ, համեմատաբար նորաթուխ լիդերներին, ովքեր փորձում են զուտ ինչ-որ բալեր ապահովելու կամ զուտ ինչ-որ ակցիայի մասնակցելու համար անիմաստ գնումներ անել։ Այլ հարց, եթե հնարավորություն ունեն, կողքից ինչ-որ 1-2 պատվեր, ուրիշա, երբ որ կարողանում ես ճիշտ կազմակերպել, թեկուզ եւ օրինակ ծանոթին խնդրել, ինչ-որ բան վերցնել, որպեսզի դու կարողանաս այդ ակցիային մասնակցել, ենթադրենք, բայց բոլորովին այլ երևույթ է, երբ դու ուղակի վերցնես ապրանքներ, լիքը-լիքը վերցնես, ու դու տեղ չունես դրանք ոչ ինչ-որ մեկին տալու, ոչ էլ չգիտեմ, հետո վաճառելու։ Արդյունքում կոպիտ անջում է արտահայտությունը, բայց փաստը որ ապրանքը մնում է քո վրա։ Սա էլ շատ կոպիտ սխալ է, ու պետք չի թույլ տաք, ոչ դուք, ոչ էլ թույլ տվեք, որ ձեր կոնսուլտանտները կամ նորեկները այդ մասով այդ ուղղությամբ մտածեն կամ սխալվեն։ Եվս մեկ սխալ, որ արդեն 5-րդ սխալը թվով, հա, որ կարող է պատահել, երբ մենք լսում ենք ու մեծ չափ, մեծ ոգևորությամբ ընդունում ենք այն փաստը, որ մեր գործը միջազգային է եւ կարելի է կազմակերպել մեր երկրից դուրս, կարելի է կազմակերպել այլ երկրներում։ Միշտ հիշեք, շատ կարեւոր կետեր։ Նախ, տարածքային ծրվածությունը։ Ինքը կարող է ձեզ նույնիսկ խոչընդոտներ ապահովել։ Իհարկե, շատ մեծ առավելություն, երբ դուք ունեք գործընկերներ արտերկրից։ Բայց հիշեք, որ այդ գործընկերների հետ աշխատելը պետք ոչ միայն գրանցել ու կոպիտ ասած թողել բախտի քմահաճույքին։ Այդ մարդկանց հետ դուք պետք է ունենաք շփման ձև, պիտի ունենաք, իմանաք լեզու, իմանաք մոտեցում, որ կարողանաք այդ մարդկանց հետ շփվել ու իրենց հետ ոնց որ ձեր հայրենակցի հետ եք աշխատում, նույն կերպ աշխատել։ Նույն կերպ զանգել, ընկերական զրույց տանել, հա, նույն կերպ զանգել խոսել բուն աշխատանքից, քննարկել որոշակի կետեր ու դա համատեղել ինչ-որ ընտանեկան կարճ շատ քիչ տևողությամբ զրույցի հետ, այսպես ասած, որպեսզի այդ հարաբերությունները իրենց հետ նույնպես ստեղծվեն։ Ու եթե դուք մտածում եք միայն այն մասով, որ կարելի է գրանցել մարդուն, ինքը թողզակազան ինձ բալեր բերի, որովհետև եթե ինքը դրծում է ապրում, դրանից ինձ ավելի մեծ օգուտ կա, ուրեմն ես ձեզ ասեմ, դուք սխալվում եք։ Այդպես չի, ինքը իրան ոչ մի բան չի լնում, ու տենց հեշտ ոչ մի բան չի լնում։ Ամեն ինչ պահանջում է ջանքեր, ամեն ինչ պահանջում է աշխատանք։ Եվ այս փաստի մեջ մի ուրիշ կետ, հնարավոր է, որ բնականաբար դուք լեզուն գիտեք, աշխատելը գիտեք, մոտեցումը գիտեք, բայց դուք հենց թեկուս հայտարարություններ տեղադրելու տեսանկյունից տեղադրում եք ամենատարբեր խմբերում, մարդկանց հրավիրում եք ամենատարբեր երկրներից, եւ ստացվում է, որ ենթադրենք մենք համագործակցում ենք 25 երկրի հետ, դուք ունեք 20 երկրից տարբեր մարդիկ, ամեն մեկի հետ տարբեր ժամային գոտիներ, ամեն մեկի հետ տարբեր ակցիաներ, տարբեր ապրանքներ, այնտեղ տարբեր մոտեցումներ, ու քանի որ դուք առաջին հերթին հանդիսանում եք խորհրդատու, որպեսզի լինեք լավ խորհրդատու, դուք պիտի կարողանաք ճիշտ ուղղորդել, դուք պիտի կարողանաք ճիշտ խորհուրդ տալ այդ մարդուն, ինչից օգտվել, ինչ այս պահին ինչ ակցիա է գործում իրաց մոտ, դուք դա սկսած արժույթից, հա, վալյուտայից, մեր մոտ դրամը միտեղ, ռուբլի է միտեղ, չգիտեմ, սոմունի մյուստեղ, լեյ եւ այլն, հա, ամեն երկրում իրա վալյուտան կա բնականաբար, ու հենց թեկուս դիմացինին զուտ ակցիան իրա համապատասխան վալյուտայով ներկայացնելը, դա պահանջում է որոշակի ժամանակ, դու պիտի իմանաս, որ դիմացինին տաս։ Եթե դու համագործակցում ես 5 հոգու հետ, ովքեր բոլորն էլ ենթադրենք նույն երկրից են, բոլորն էլ Ռուսաստանում են ապրում, քեզ պետք է իմանալ Ռուսաստանի ակցիաները, հա, համապատասխան հնարավոր բոլոր տարբերակները շահավետ գնումներ անելու։ Բայց եթե կա 5 հոգի, որոնք բոլորը 5 տարբեր երկրներից են, ամեն երկրում տարբեր արժույթներով ու տարբեր գումարային չափերով են այդ գնումները։ Երբեմն պատահում է, վերջերս ավելի քիչ, բայց շատ հաճախ պատահում էր, որ տարբեր երկրներում նորեկի նվերը տարբեր էր լինում, ինչ որ մեկնարկայինի քայլերը տարբեր էին լինում, ու այս ամեն ինչը այդ ծրվածությունից ելնելով արդեն առաջացնում է լրացուցիչ բարդություններ կամ խոչընդոտներ, այսպես ասած։ Դեռ չեմ խոսում այն մասին, որ երբ խոսում ենք մեկ ընդհանուր տարածաշրջանի, մեկ ընդհանուր քաղաքի մասին, թեկուզ ձեր քաղաքից հեռու, հնարավոր է ինչ որ ձևով թեկուզ եւ այդ մարդկանց էլ կապել իրար, մեկը մյուսին զանգեր անել, հնարավոր է մեկը արդեն քիչ թե շատ լիդեր է, մյուսը դեռ նորեկ է, չէ՞ կարողանում կապել նորեկի հետ, լիդերը կզանգի եւ կկապվի իր հետ արդեն տեղական համարով։
Բայց երբ ամեն մեկը մի երկրում է, դա էլ արդեն բարդություն առաջացնում։ Մի խոսքով, պետք է միշտ դիտակցված մոտեցում ցուցաբերել եւ հենց միայն այն փաստը, որ ունենալ ուդալյոնная ветка, հա, հեռավար ճյուղ, այսպես ասած, այդ ճյուղն էլ պետք է խելացի կառուցել։ Ոչ թե շատ ծրված տարբեր երկրներից, այլ կենտրոնանալ թեկուս եւ 1, 2, 3 երկրների վրա, հիմնական հենց այդտեղ էլ կազմակերպել գործունեությունը։ Հակառակ դեպքում իրոք պատկերացրեք, որ դուք խճճվելու եք անիմաստ, շատերին արանքում կորցնելու եք, որտեղ չեք կարողանալ ճիշտ ուշադրությունը ցույց տալ, ճիշտ ձևով իշխանությունը ներկայացնել, եւ մի ուրիշ տեսանկյունից էլ հենց թեկուս երկրից երկիր ինչ որտեղ անվստահությունը, ինչ որտեղ այդ ու իհարկե այդ երևույթը, որ բոլոր դեպքերում էլ կարա լինի, բայց երբ դիմացինը արդեն իսկ գիտի, որ դու տեղյակ ես իր երկրի ակցիաներից, դու տեղյակ ես այդտեղ հնարավոր դրույթներից, կանոններից, հա, պայմաններից, դու էլի ունես գործընկերներ, որ ապրում են այդ երկրում, դա մի տեսակ ավելի հանգիստ ու վստահելի է համագործակցությունը ապահովում հենց սկզբից եւ այդ։ Սա էլ արդեն տարածքային ծրվածության մասին։ Հաջորդ սխալին եմ ուզում անդրադառնալ, աղջիկներ ջան, դա այն փաստն է, որ հաճախ մենք ուշադրություն չենք դարձնում, թե ու մենք հրավիրում։ Ավելի կոպիտ ասած, հրավիրում ենք ու պատահի։ Իհարկե, այլ հարցը, երբ հայտարարություններով հայտարարություն տեղադրելով ես ռեկրուտինգ կազմակերպում, ու կարող ես նույնիսկ չճանաչել այն մարդուն, ով պլյուսա դրել, ով հետաքրքրվել, դու չգիտես ինքը ինչ կատեգորիա է մարդը, ինչով է զբաղված առասարակ, սովորական կյանքում կշփվի իր հետ թե չէ։ Բայց միշտ հիշեք, սա այն գործն է, որտեղ մենք ունենք բոլոր հնարավորությունները ընտրելու մեր գործընկերներին։ Պետք չի հրավիրել ուն պատահի միայն այն բանի համար, որ ինքը գնումներ անի, որովհետև այդ մարդու հետ վաղը մյուսօր դուք զրուցելու եք, դուք շփվելու եք, որպես կանոն գրեթե ամեն օր։ Եթե տարածքային մոտիկա, դուք իր հետ սեմինարների եք գնալու, դուք իր հետ նստելու եք, վեր եք ենալու, նկարներ եք ունենալու միասին, ու այդ հանգամանքը հենց թեկուս պիտի ձեզ մտածել տա, ում հետ եմ ես շփվում։ Արդյոք ինձ հաճելի է այդ մարդու հետ շփվել։ Արդյոք ես կուզեմ միգուցե մի քիչ ուրիշ ձևով հնչի, բայց այդ մակարդակի մարդու հետ տալ առնել։ Շատ հաճախ են հանդիպում այնպիսի մարդիկ, որոնց հետ դու 1-2 բառ խոսում ես, դու հասկանում ես, որ հենց թեկուս անվստահությունը, հա, կամ ինչ որ իրոնիա ավելորդ, որը տեղին չի։ Նման իրավիճակում դու պարզապես կարող ես դադարել խոսակցությանը ու հրաժարվել այդ մարդու հետ համագործակցությունից։ Ի վերջո չենք մոռանում, որ մենք գործատու ենք համարվում տվյալ դեպքում, եւ մենք հնարավորություն ունենք ընտրելու այն մարդուն, ում կուզենք տալ այդ աշխատանքը, տալ այդ հնարավորությունը ու իր հետ միասին աշխատել։ Երբեմն ստացվում է, որ անհատական նամակագրություններով նույնպես կարելի է ստանալ, չգիտեմ, միգուցե տպավորությունը որպես այդպեսին հաճելի մի դեպքում տհաճ, բայց իմ կողմից ձեզ խորհուրդ։ Մարդու հետ համագործակցությունը սկսեք միայն այն դեպքում, երբ դուք իր հետ զրուցել եք, երբ դուք իր հետ խոսել եք, դուք իրար հետ փոխադարձ ինչ որ շփում եք ապահովել ու դա հաճելի է։ Ու այս դեպքում ես կարծում եմ, որ փող շահավետ հնարավորություն կստեղծվի աշխատանքը զարգացնելու, խումբը ստեղծելու համար։ Եթե դուք մարդու հետ այն որ կոպիտ ասած մի մասի չեք, չեք կարող իրար հետ լեզու գտնել, ձեր գործն էլ նույն ձևով այտենց չասեմ խառը, բայց նույն ուղղությամբ չի կարող գնալ։ Իհարկե չեմ ասում, որ կարող են լինել լրիվ նույն մտածելակերպի մարդիկ, տարբերություններ միշտ կլինեն, բայց դուք ունեք հնարավորություն ընտրելու, թե ում հետ աշխատեք։ Սկսած գիտելիքի, գիտակցության մակարդակից, շնորհքից, միջև արդեն իսկ մարդու, ну, չգիտեմ, շփման ընթացքում նկատված տարբեր, չգիտեմ, բնավորության գծերը, հա, որոնք կարող են իհայտ գալ։ Ես էս ամենը ասում եմ, չգիտեմ, ում հետ է հանդիպել, ում հետ չէ, բայց լինում է, չէ, որ օրինակ վիդեոզանգի ընթացքում մարդու հետ խոսում ես, ու դու հասկանում ես, որ այդ մարդու հետ չես ուզում շարունակել խոսալ, դու կարող ես բացատրել, դու կարող ես ներկայացնել, իր մերժումը այնպեսին է, որ դու հանգիստ կարող ես այդ մերժմանը պատասխանը տալ ու իր ընտանել գրանցման, բայց եթե այն մարդն է, ում հետ դու չես ուզում խոսակցություն շարունակել, լինում են այդպիսի մարդիկ։ Երբեմն եղել է, ու խոսքը միայն իրոնիայի մասին չի, խոսքը հեգնանքի ու անվստահության մասին չի, խոսքը երբեմն նաև այն մասին է, որ հենց դեմքին նայելուց հասկանում ես մարդու ծուլության մակարդակը,
հասկանում ես մարդու սահմանափակ մտածելակերպի, որ մի անգամից երևում է, հա, կամ իր կարգավիճակը, իր մոտեցումը քեզ, իր տված հարցերը, ինչքանով է ինքը հետաքրքրված, ու հենց այսպիսի իրավիճակներով կարելի է կողմնորոշվել, արդյոք դուք ուզում եք այդ մարդու հետ շարունակել ձեր աշխատանքը, թե ոչ։ Եթե չեք ուզում, պետք չի գրանցել այդ մարդուն ու մտածել, որ դե ոչինչ, մի բան կանենք, հավատացեք, այդ երկար կյանք չի ունենում։ Եթե ինքը կուզի գրանցվել, իհարկե կարող եք գրանցվել, հնարավոր է մեկ ուրիշ նաստավնիկ իր հետ կարողանա շատ լավ լեզու գտնել ու աշխատանքը կազմակերպել, բայց նմանատիպ մարդկանց, ում հետ դուք ինքներդ չեք ուզում աշխատել, պետք չի իրանց գրանցել ու հետո մնալ կոպիտ ասած անորոշ վիճակում, չիմանալ այդ մարդու հետ ոնց աշխատել։ Ընտրեք ձեր գործընկերներին, ցանկացած դեպքում դուք գործատու եք եւ ունեք այդ հնարավորությունը։ Մարդու աշխատանքում դուք չեք կարող ընտրել ձեր կոլեկտիվի անդամներին, ինչքան էլ իրանք ձեզ հաճելի կամ դհաճ լինեն։ Իսկ այս դեպքում դուք ունեք այդ հնարավորությունը ու անպայման օգտվեք դրանից։ Մեկ այլ սխալ, որի վրա ուզեմ ուշադրություն դարձնեք, հնարավոր է, չգիտեմ, կոնկրետ այստեղ երևի թե լիդերներն են միացրած հիմնականում, բայց երեխեք, ստրուկտուրայի կառուցում, ինչ ասա, ինչ այդանից ենթադրում։ Մենք հենց հիմնականում, հենց սկզբից էլ ներկայացնում ենք կոնկրետ ոնց է աշխատանքը գնում, ոնց են գրանցումները անում, ոնց հարասարակ մեր թիմը կառուցվում։ Բայց հիշեք, որ միայն մարդ հրավիրելով չի, շատ կարևոր է ճիշտ դասավորել ճյուղերը, որովհետև կարելի է հանդիպել մարդու, ով իր թիմում ունի 400-500 հոգի ու ունի թիմային ընդամենը 1000 բար, ու կան մարդիկ, ովքեր թիմով ընդամենը 100 հոգի են, բայց ապահովում են 3000 բար։ Կամ եթե չխոսենք բալերից, այլ կոնկրետ ստացած եկամտից, նույն 1000 բալ ունեցող մարդը կարող է ստանալ 10000 դրամ եկամուտ, կամ կարող է ստանալ մինչև 100000 դրամ եկամուտ։ Ու այդ տարբերությունը, աղջիկներ ջան, սուտ թիմի ճիշտ կառուցումն է։ Անպայման ուսումնասիրեք այս սխեման։ Ինչպես անել, աշխատել խորությամբ, աշխատել լայնությամբ։ Միայն խորությունը ճիշտ չի, որովհետև դա բերում է փուչ ստատուսներ։ Միայն լայնությունը նույնպես ճիշտ չի, որովհետև դա բերում է գերծանրաբեռնված աշխատանք անհատական ձևով եւ արդյունքում հաճախ ժամանակավոր հարմարավետություն, հա, այսպես ասած, որովհետև երբ լայն են, երբ բոլոր փրված եք աշխատում, բոլոր գրանցումները ձեր անվան տակ են, դուք բոլորի հետ պիտի աշխատեք անհատական, բոլորի բալերը գալիս են միայն ձեզ եւ դա շատ լավ է եկամտի տեսանկյունից, բայց դա չի կարող լինել կայուն ու չի կարող ձեզ բերել մեծ եկամուտ։ Այնպես որ հանդիպող սխալներից այդ ստրուկտուրայի կառուցման տեսանկյունից դուք միշտ պիտի ուսումնասիրած ձևով, ճիշտ նույնիսկ նաստավնիկից խորհուրդ հարցնելով, ճիշտ կառուցեք ստրուկտուրան, որպեսզի վաղը մյուսօր ունենաք արդեն ամուր հիմքով զարգացած ճյուղեր։ Մեկը, երկուսը, երեքը, չորսը սկզբի համար, ու բնականաբար այդ ճյուղերի քանակն էլ ձեր կատարած աշխատանքի ընդհանուր տեմպից է կախված, հա, այսպես ասած, եթե դու գրանցումներ եք անում ամեն օր, օրը մի հատ, դու կարող եք մաքսիմում 2 ճյուղ պահել։ Եթե դու գրանցումներ եք անում օրը 3-ից 4-ը, դու հանգիստ կարող եք 3 ճյուղ արդյունավետ ձևով զարգացնել, ամեն ճյուղում 1 գրանցում օրեկան։ Եթե դուք ավելի շատ կարող եք անել, ուրեմն կարող եք ավելի շատ ճյուղեր ակտիվ ձևով զարգացնել, իսկ եթե ոչ, արդեն ստացվում է, որ դրան ձեր կատարած գրանցումներին համապատասխան դուք պիտի ճյուղ զարգացնեք։ Եթե դուք շաբաթվա մեջ մեկ գրանցում եք անում, հաստատ իմացեք, որ ձեզ մի ճյուղ զարգացնելն էլ դժվար լինելու։ Իհարկե ես խոսում եմ արդեն լիդերների մասին, հա, նորեկի համար շաբաթի մեկ գրանցումը կարելի ասել ինչ-որտեղ լավ արդյունք ա։ Թեպետ մենք կազմակերպում ենք մեր աշխատանքը այնպես, որ նաստավնիկի օգնությամբ արվեն զանգեր եւ ծանոթների շրջանակներում, այսպես ասած տակ շուկայում եւ սառը շուկայում զանգերը արվեն միասին, եւ դա թույլ է տալիս ավելի արագ զարգանալ, ավելի արագ ինչ որտեղ սովորել, թե ինչա պետք, եւ ավելի արագ հմտանալ ձեր գործի մեջ։ Ներողություն եմ խնդրում, աղջիկներ ջան։ Հաջորդ սխալը, որից կուզեմ խոսել, դա հիմնականում լիդերների մոտ է հանդիպում,
երբ փորձում են փոխել իրենց խմբում գրանցված մարդկանց։ Միշտ հիշեք, եթե լսել եք Don File-ին, ապա իմ առանց արտահայտություն ձեզ ծանոթ կլինի։ Եթե չեք լսել, անպայման լսեք։ Դատարկ նավերը երբեք ոսկե նավակ չեն դառնա։ Միշտ հիշեք, դուք ինչքան էլ փորձեք, ինչքան էլ իրենց ներկայացնեք հնարավորությունները, ինչքան էլ իրենց համոզեք, դատարկ նավը ոսկե չի դառնա։ Ավելի հեշտ է կոնկրետ փնտրել ու գտնել նոր նավեր, քան եղած դատարկ նավերը դարձնել ոսկե։ Չեն դառնա։ Կան մարդիկ, ովքեր թվում է, թե ձգտում ունեն, ովքեր թվում է, թե ուզում են աշխատել, բայց դու փորձում ես, տանջվում ես, ներկայացնում ես, բացատրում ես, անընդհատ մոտիվացիա ես տալիս, անընդհատ կոպիտ ասած գործի ես դնում, հանձնարություններ ես տալիս, բայց դու հասկանում ես, որ չկա այն ձգտումը, չկա այն ոգևորվածությունը, որ դիմացինից դու պիտի ստանաս, որտեղ այստեղ միակողմանի չի լինում ոչ մի բան։ Ինչքան ուզում է ինֆորմացիան շատ փոխանցեն, ինչքան ուզում է ինֆորմացիան հասկանալի փոխանցեն, եթե դիմացինը չի ուզում դա վերցնի եւ առավել եւս կիրառի, ապա ոչ մեկ ոչ մի բան չի կարողանալ։ Առաջին հերթին դիմացինը պիտի ուզենա աշխատել ու գործողություններ անի իր աշխատանքը, իր ստրուկտուրան, իր խանութը զարգացնելու համար։ Եթե մարդը չի ուզում, դուք ինչքան էլ փորձեք, չեք կարող։ Սա տարածված սխալ է այն մասով, որ մենք անընդհատ փորձում ենք ներողություն ապահովել։ Մենք հաճախ փորձում ենք մեր գրանցած մարդկանց նորեկներին անընդհատ ակտիվացնել, խոսում ենք իրենց հետ, բերում ենք գործի, հետո իրենք նորից գնում են, հետո նորից ենք զանգում, ասում ենք, «Արի, լավ աստեղ չես, որ ես անես լավ կլինի»։ Բայց այդ մարդիկ չեն գալիս, ու մեր ժամանակն էլ անիմաստ կորում է։ Այդ ժամանակը ծախսելով ռեկրուտինգի վրա, նոր օգտվողների հրավիրելու, նոր աշխատողների հրավիրելու վրա, դու կունենաք ավելի մեծ արդյունք եւ ավելի մեծ մոտիվացիա, որովհետեւ այն մարդը, որ ուզում է աշխատի, ինքն է ձեզ դիմում ու չի ստիպում, որ դու կընկնեք իրա հետևից, անընդհատ հարցնեք, «Բա ուր ես, բախի ես կորած, բախի չես զանգում»։ Ու ստանալ շաբլոն պատասխաններ, որ ուզում էի զանգեի, չհասցրեցի, կամ զբաղված է այսօր, չհասցրեցի։ Կլինի տենց բան 1, 2, 3, կարող ես ընդունել, բայց երբ որ դա դառնում է մշտական, դու հասկանում ես, որ այդ մարդը ի վերջո այն որ ասում է, այլ դու չես դիմի իրան։ Դու ավելի լավ է այդ ժամանակը ծախսես այն մարդու վրա, ով որ անկախ քեզնից, անկախ քո գրելուց, միշտ քեզ գրում է, միշտ քեզ հիշում է, քեզ հարցեր է տալիս, ինքը աշխատում է իր մոտ, ինչ որ բան չի ստացվում, քեզ դիմում է այդ հարցով։ Ու իրոք հավատացեք, հարցերով դիմում այն մարդը, որ աշխատում է։ Սխալներով անում այն մարդը, որ աշխատում է։ Ու ավելի հեշտ է, այդ ավելի հաճելի է մարդու հետ ուղղել իր սխալները, քան ընդհանրապես լրության մեջ հետևել, թե այդ մարդը անում է ինչ-որ աշխատանք, թե չի անում։ Աշխատող մարդը միշտ ունի հարցեր։ Ու եթե դուք չունեք հարցեր, մտածեք այդ ուղղությամբ, արդյոք դուք աշխատում եք այնպես, թե ոնց որ պետք է։ Որպես կանոն, մենք ինչքան մեծացնում ենք մեր թիմը, այդքան ավելի շատ ենք ունենում թիմակիցներ, ում հետ անհատական աշխատելու կարիք կա։ Եվ բոլորս էլ մարդ ենք, բոլորս էլ օրվա մեջ ունենք 24 ժամ, ու պետքա տեղավորվենք դրա մեջ։ Հետևաբար մենք ընտրում ենք ու դասավորում ենք մեր կապը, պլաններ ենք կազմում, պլաններ ենք գծում այն մարդկանց հետ, ումից մենք ունենք պատասխան։ Եթե ես 3 հոգու տալիս եմ նույն հանձնարարությունը, ու պատասխան եմ ստանում 2-ից, բնականաբար ես այդ 2-ի հետ ունեմ քննարկելու թեմա, հա, երրորդը, որ այդ նյութը չի նայել, ես իր հետ ժամանակ չեմ ծախսել։ Ինքը չի նայել, ինքը չգիտի ես իրան ինչ պիտի հարցնեմ, կամ ինքը ինձ հարց չունի տալու։ Այսինքն, ստացվեց, որ իմ ժամանակը կենտրոնացավ այն մարդու վրա, ով որ իրոք դրա կարիք ունի, ով որ ուզում է։ Այդ ես ընդհանրապես 3-ի մասին ասեցի, բայց եթե հաշվենք, որ 20 հոգի են, բնականաբար արդեն տեսան, որ ասում է, հորիզոնից դուրս են գալիս այն մարդիկ, ովքեր իրենք չեն պահանջում ուշադրություն իրենց հանդեպ, ովքեր չեն ուզում աշխատել, ու եթե դուք ուզում եք այստեղ հաջողել, դուք պիտի լինեք այն մարդը, ում հետ նաստավնիկը կուզենա աշխատել, ում վրա նաստավնիկը կուզենա ժամանակ ծախսել կամ իր համար ժամանակ տրամադրել։ Այդ միշտ հիշեք, 1, 2, 3, 4, 5, այդ пассивությունը ձեզ ատանելու անհաջողության։ Որովհետև մեր գործն այնպիսին է, որ մենք անընդհատ նոր մարդկանց ենք հրավիրում։ Չլինի մեկը, կլինի մյուսը։ Ու կորցնողը միայն հրաժարվողն է, կորցնողը ծուլացողն է։ Միշտ հիշեք, եւ ձեր տեսանկյունից, եւ ձեր նաստավնիկի տեսանկյունից նայեք իմ ես նշած սխալին։
Մի փորձեք ոչ մեկի փոխել, որովհետև իրենք չեն փոխվում։ Դուք կարող եք շատ համոզել, ներկայացնել, բացատրել, դուք կարող եք տեսնել այդ մարդու մեջ պոտենցիալը, բայց եթե ինքը չի ուզում, այդ պոտենցիալը տենց էլ քնած ամնալու։ Եվ հիշեք, եթե դուք ձեր մեջ քնած պահեք ձեր պոտենցիալը, ձեր նաստավտիկը ձեզ էլ ոչ զանգելու է, ոչ խնդրելու է, որովհետև ինքը իր ժամանակը կտրամադրի արդեն աշխատող մարդկանց։ Սա էլ արդեն այն սխալը, որ պետք է դիտարկել երկու տեսանկյունից։ Ես վստահ եմ, որ ձեզանից շատերը կարող են իրենք իրենց մեջ արդեն իսկ եզրակացություններ անել, մտածել, գցել, բռնել ու կոնկրետ արդեն հստակ որոշում կայացնել կամ այս կողմ, կամ այն կողմ լինելու։ Եվ վերջապես, եւս մեկ սխալ, որը ավելի շատ կարող է նկատվել արդեն նորեկների մոտ։ Աղջիկներ ջան, երբ մենք աշխատանքը կատարում ենք, աշխատանքը ներկայացնում ենք դիմացինին, պայմանները պետք չի կիսատ պրատասել, պետք չի խափելով կամ ոչ լիարժեք ասել։ Կոնկրետ համագործակցություն ցանցային մարքեթինգում ու հենց օրինակը բերեք մեր ընկերության հետ կապված, հա, շատ հաճախ զուտ էմփաստի համար, որ պետք է գրանցում անել, անձեզ դուք ուզում եք այդ մարդուն գրանցած լինել, դուք կարող եք ամենաթեթև պայմաններով գործ ներկայացնել։ Ոայ, գիտես, ասենք ոչ մի առանձնապես բան չես անում, ասած գրաֆիկա, երբ ուզես աշխատես, երբ ուզես չես աշխատի։ Ոայ, չէ, գնումներ անել առը, պարտադիր չի, ինչքան ուզես զակաց արա, չես ուզում մի արա։ Ու արդյունքում դուրս է գալիս, որ մարդը մտածում է, հա դե դրանից ինչա, որ դե լավ մտնեմ։ Ուրեմն որ ասում են այդքան փող են աշխատում, մենա մտնեմ, ես էլ այտենց կանեմ փողը կաշխատեմ։ Ու մարդը գալիս է լերիվ ծույլի հոգեբանությամբ ընդնում է փրոցի աշխատելու։ Ինքը ոչ մտադիր է ապատվեր անի, ոչ մտադիր է աշխատի ժամանակ ծախսի, ոչ մտադիր է ուսուցումներին մասնակցի, որովհետև իրեն ասել են, որ դու կարաս եւ ուզես անես, եւ ուզես չէ։ Գործ են տանում, գործ են տանում, կփրսեմ, կնստեմ, կլսեմ։ Կլինի, կլինի, չլինի դե ոչինչ, վաղը կլսեմ։ Չլինի, մի օրը կլսեմ։ Ու հենց այս հոգեբանությամբ, աղջիկներ ջան, ստացվում է, որ մարդը գալիս է աշխատելու, որովհետև ի սկզբանե մենք զուտ գրանցում ապահովելու համար մարդուն չենք ներկայացրել լիարժեք պայմանները։ Շատ կարևոր է, որ մարդը գրանցվելուց առաջ հստակ իմանա, որ այստեղ գնումներ անելը պարտադիր են։ Էլի ինքնաանդրում չափը, էլի ինքնաանդրում մասնակցի որոշակի ակցիաների, թե չմասնակցի, բայց ընդհանուր հաշվով գնումներ անելը պարտադիր են։ Նորեկը եւ լիդերը պիտի լինեն իրենց ստեղծած ապրանքաշրջանառության մի մասը։ Մեզ վարչատրում են ստեղծած ապրանքաշրջանառության համար եւ ոչ թե գրանցումներ անելու եւ ոչ թե պարզապես այստեղ գտնվելու համար։ Ոչ վիդեոդասեր անցկացնելու կամ ուսուցում տրամադրելու համար։ Մենք վարչատրվում ենք զուտ ստեղծած ապրանքաշրջանառության համար։ Կողքի մնացած բոլոր գործողությունները իրենք նպաստում են այդ շրջանառության աճին, բայց մենք մաքսիմալ պիտի աշխատենք այնպես, որ այդ շրջանառության վրա դրականորեն ու մաքսիմալ արագ տեմպով ազդենք։ Կարողանանք ապահովել եւ նոր գրանցումներով, եւ այդ գրանցած մարդկանց հետ աշխատանք տանելով, եւ իրենց ուղղորդելով, իրենց աշխատանքը սովորեցնելով եւ արդեն իրենց հետ զուգահեռ աշխատելով, հա, որ իրենք էլ նորեկներ ունենան, արդեն սովորեցնենք իրենց նորեկի հետ ինչա պետք անել, ինչ քայլերա պետք անել։ Այս ամեն ինչը պիտի ի վերջո ուղված լինի մեր կոնկրետ ապրանքաշրջանառության աճին։ Եվ եթե դուք գրանցում եք նորեկ, ում ասում եք, դե ոչինչ, փող չունես, ոչինչ, արի գրանցվի, մի երկու կատալոգ զակաս չես անի, միչև մի հատ գործը կսովորես, իրար հետ կաշխատենք, հետո կզակաս կանես։ Ու այդ մարդը, որ գիտի, որտե կարա եպուզի անի, եպուզի չանի, հիմա չանի, հետո անի, հրավիրում է իրա նման մի խումբ մարդկանց, ովքեր եկել են մի 3 ամիս մի 3 կատալոգ, 4 կատալոգ զակաս չանեն, աշխատեն, սովորեն, հետո նոր զակազը կանեն։ Ու ինչ է ստացվում, ունենք մի խումբ մարդիկ, ովքեր եկել են, մտածիչ են ընդհանրապես նպաստել ապրանքաշրջանառության աճին, բայց իրանք եկել են աշխատանքը սովորելու, որ հետո անեն։ Եկեք իմ ասածը ճիշտ պատկերացնենք, գլոբալ չվերցնենք, հա, որ կոնկրետ գլոբալ վերցնենք, որտեղ կլինեն անհատական դեպքեր, երբ որ հա դու հասկանում ես, այս մարդու մոտ այս պահին կա մի հատ խնդիր, ինքը այդ խնդիրը կլուծի ու արդեն կանցնի գնումների։ Բայց դա չի կարող երկար ձգվել։ Ես ուզում եմ, որ իմ խոսքը ճիշտ ընկալվի, հա։ Ես չեմ խոսում այն մասին, որ ընդհանրապես ուշադրություն չդարձնես մարդու կարգավիճակին, իր հնարավորություններին ու դնես, պարտադրես, պիտի անես, ես տիանես, եմ տիանես։ Չէ, երեխեք, ուղղակի ստեղ կա մի հատ ներփություն։ Եթե մարդը երկու ամիս շարունակ չի կարողանում գնում անել, դա արդեն ցանկության հարց է, ոչ թե հնարավորության։
Որովհետև 2 ամսվա ընթացքում հնարավոր չի խանութում, սովորական խանութում չծախսել 9000 դրամ, 10000 դրամ։ Հնարավոր չի։ Ես հələ 20 30-ից չեմ խոսում, խոսում եմ 9000 դրամից, 7000 դրամից, որը մեր մինիմալ պատվերն է, 9000 դրամ, կատալոգի գնով 7000, մաքսիմում 7500 դրամ վճարման ենթակա գումար։ 2 ամսվա ընթացքում մարդը չկարողանա այն գիտակցությունը մտցնի իր մեջ, որ սա իր խանութն է ու ինքը պիտի իր խանութից օգտվի։ Հավատացեք, այդ մարդը տենց էլ է գործի մեջ չի մտնելու։ Ու եթե այդ հոգեբանությամբ էլ ինքը խումբ է ստեղծում, նույն կերպ մնացած բոլորն են լինում։ Կլինեն արանքում 1-2 բացառություն, բայց որպես կանոն այդ խումբն էլ իրապես է ձևավորվում։ Այսինքն, մարդը եթե եկավ էստեղ, ինքը պիտի հստակ իմանա, որ ինքը ունի էստեղից կատարելու գնումներ։ Պիտի էստեղից գնումներ կատարի, որովհետև եթե մենք խոսում ենք հացի փռի մասին, որը մենք բացել ենք, բնականաբար հարևանի խանութից հաց չեն կառնելու այլ, մենք մեր փուռը ունենք։ Առաջի հերթին, որովհետև լագիչնի չի ուրիշից առնել, երկրորդ հերթին զուտ են փաստից, որտեղ եթե դու չես առնում, ուրեմն այդտեղ հաստատ մի բան այն չի, ուրիշներն էլ չեն ուզենա առնել։ Եթե քո հացն է, դու այդ չես ուտում, հաստատ դիմացին կմտածի, որ ինքը չի ուտում, բայց ես ոնց կուտնեմ։ Ուրեմն մի բան արել է, չէ՞, մի բան կա դրա մեջ։ Ասածս մի գուցե կոպիտ եմ հնչում, բայց փաստը փաստ է։ Եթե դու քո խանութից չես օգտվում, մյուսը չի ուզենա օգտվի։ Եթե դու խորհուրդ ես տալիս օգտվել, բայց ու չգիտես ինչ ես խորհուրդ տալիս, ոչ մեկ չի վստահի քեզ։ Այստեղից հետևություն, ինչքան էլ որ մեր տեսականին լայն է ու հնարավոր չի բոլորը միանգամից ճանաչել, բայց բավական է ամեն սերիայից մի ապրանք ունենալ, ամեն կատեգորիայի ապրանքից տեղյակ լինել ինչ-որ չափով, որպեսզի դու կարողանաք նաև ճիշտ խորհրդատվություն տալ։ Իսկ այդ ամեն չլինում է զուտ անձնական գնումների հաշվին։ Դուք կարող եք պարզապես փորձի համար ամեն անգամ մի անհրաժեշտ ապրանք ավել վերցնել, որովհետև չկա այստեղ այնպիսի, այստեղ ավելի ճիշտ լիքն են այնպիսի ապրանքները, որ մենք այսպես թե այնպես գնում ենք ուրիշ խանութներից։ Հետևաբար, եւ դուք, եւ նորեկը հստակ պիտի գիտակցեն, որ այստեղ գնումներ անելը պարտադիր է, որ այստեղ աշխատելը պարտադիր է, անկախ նրանից, որ մենք ունենք ազատ գրաֆիկ, բայց մենք պիտի հաշվի առնենք, որ մեր գործողությունները պիտի արվեն։ Դու արա, երբ քեզ հարմար է, արա, ուզում ես երախոհ քնածնելուց առաջ, երախոհ քնածնելուց հետո, խանութ գնալուց առաջ ու հետո, չգիտեմ, քնելուց առաջ, հաց սարքելու ընթացքում, բայց պիտի անես։ Կարող է բոլորի հետ էլ պատահեն իրավիճակներ, որ ինչ որ օր հարմար չի կոնկրետ խիտ զբաղվածության, ուրիշ անհնար, ну, այնպեսի զբաղվածություն, որ դու չես կարողակի հեռախոսը ձեռքդ նստես, բայց շատ հազվադեպ բացառությունները, որ հնարավոր չի 5 րոպե տրամադրել ու օրինակ 10 հատ հայտարարություն տեղադրել։ Հիշեք, ազատ գրաֆիկը անգործությունը չի։ Այստեղ կոնկրետ պետք է աշխատել, ուղղակի դու ես հարմարացնում, թե երբ անես։ Շատ կարևոր երևույթ է սա, որովհետև եթե մարդը վարձու աշխատող է, հաստատ շատ լավ կհասկանա այս առավելությունը։ Երբ դու ուզած չուզած բուդիլնիկով, կիսաքուն, կիսաքնած երազը տել հələ տեսնելով գնում ես գործի, այնտեղ անընդհատ լարված ու դու գործի բնույթից կախված հնարավորա նույնիսկ չկարողանաս վեր կենաս 5 րոպե քայլես ու պետքա նստած ինչ-որ գործ անես ու ոտերտել բռնվում այնքան ես նստած, բայց դու պրոստե այդ գործը ունես անել, դու չես կարա հելնես գնաս մի ժամ մանգաս հետ գաս։ Այս գործը տալիս է հնարավորություն ամեն ինչ հարմարեցնել։ Ու եթե մարդը գիտակից է, մարդը կարողանում է ճիշտ կառավարել իր ժամանակը, պլանավորած աշխատել, հավատացեք, ամեն ինչ իդեալական ստացվում է։ Այս էլ է շատ կարևոր, որ մարդը իմանա ի սկզբանե։ Մեր գործի մեջ այդ ոչ լիարժեք ներկայացնելը հիմնականում ասոցացվում է դրանց հետ. ժամանակը չկառավարելը, ну, այն որ ազատ գրաֆիկա եւ կուզես աշխատես, եւ գնումներ եւ կուզես կանես եւ կուզես չես անի վիճակ։ Հիշեք, այդ ոչ լիարժեք ինֆորմացիան ի վերթո ջարդվում է ձեր գլխին այն մասով, որ խումբը, մի հատ ամբողջ խումբ մարդիկ գալիս են այդ նույն հոգեբանության, ու դու անում ես, անում ես, անում ես, սովորացնում ես, դասը տալիս ես, ցույց ես տալիս, կաբինետ եք ուսումնասիրում, ես եք անում, այն եք անում, բայց արդյունքում այդ մարդիկ ուրիշ հոգեբանություն ունեն, այդ մարդիկ մտադրեն հələ մի քանի ամիս զակաս չանեն, օրինակ եմ ասում, որտեղ գիտեն, որ հələ կարան չանեն։ Մնում է ինչ, մնում է դատարկ փուչ ինչ որ երևույթ, որովհետև շրջանառություն չկա, դու այդքան տանջվել ես, այդքան աշխատել ես, բայց շրջանառություն չկա։ Եվ մի հատ շատ կարևոր երևույթ այս ոչ լիարժեքության մասով՝ ռիսկեր եւ հնարավորություններ հարաբերակցությունը։
Ճիշտ է, մեր գործում կոնկրետ ներդրումային գումարային ծախսի ռիսկեր չկա, բայց կա չհաջողվելու ռիսկ, այսպես ասած։ Ու միշտ պետք է մարդը հստակ տարբերի, արդյոք ինչ որ բան կորցնում է այստեղ հաջողության չհասնելու պայմաններում։ Դա այն որ ասում է ծայրահեղ կարգավիճակն է, որը պիտի հաշվի առնենք, բայց ամեն դեպքում դա է, հա, մարդը պիտի հստակ տարբերի ու համեմատություն տանի, հա, այս պահին իր անելիքը որն է, իր ներդրումը, իր ժամանակն է, որ պիտի նստի, նայի, սովորի։ Իր հնարավորությունը այն է, որ այդ ամեն ինչը կիրառի ու ունենա անընդհատ աճող եկամուտ։ Բայց արդյոք ինքը պատրաստ է այդ ժամանակը դնի, որ այդ աճող եկամուտ ունենա։ Այդ արդեն ընտրության հարց է։ Այստեղ ռիսկի գործոնը հիմնականում դա է, կարելի ասել, որովհետև այլ ուղղությամբ մենք չունենք։ Մենք ներդրումներ չենք անում, որ կորցնենք, չհաջողենք։ Մենք, չգիտեմ, ինչ որ անօրինական բանով չենք զբաղվում, հա, որ ռիսկը լինի, որ կբռնվենք, կտուժենք եւ այլն։ Մեր ռիսկը, այդ ռիսկ ասվածը, չհաջողելու ռիսկը, այսպես ասած, սուտ այդ ժամանակի ներդրումն է, որ շատերը պատրաստ չեն անելու։ Ու ինքը պիտի հստակ, մարդը պիտի հստակ իմանա, ինչքան ժամանակ պիտի տրամադրի, որ դեպքում ինչքան ժամանակում հաջողության կհասնի, որտեղ եթե մարդը օրվա մեջ ուզում աշխատի ընդամենը 1-2 ժամ, հաստատ մոտակա մի տարին իր կարելի է չխոսել իր այդ հաջողության մասին, այն տեսանելի հաջողությունը եկամտի տեսքով։ Բայց եթե մարդը պատրաստ է օրվա մեջ 4-ից 5 ժամ սիստեմատիկ, կամ ասենք, չգիտեմ, նույնիսկ 6-7, մարդիկ կան 8 ժամ են, որ սովորական աշխատանքի պես, հա, հերնում անստում է գործին, միջև երեկուն գործի ժամը լրացավ, էլ չի անում, այսպես ասած, ստացվում, որ այդ մարդուն բնականաբար շատ ավելի նույն աշխատանքը կատարումը շատ ավելի արագ կարճ ժամանակահատվածում ու իր հաջողելու հավանականությունը ավելի մեծ է։ Ու որպես կանոն, սենց մի հատ էլ ուրիշ ընդլայնող հարց կա, եթե դուք աճում եք արագ, դրանից մոտիվացվում է ձեր թիմը ու իրանք էլ այդ արագ տեմպի մեջ են մտնում։ Եթե դուք դանդաղ եք առաջարկում, ինչքան էլ ձեր թիմը լինի, թիմում լինեն լավ լիդերներ, այդ դանդաղությունից իրանք էլ են հոգնում։ Գալիս է պահ, որ իրանք էլ են հիասթափվում։ Ու արդյունքում ստացվում է, որ այդ դանդաղ աճը նաև այդ հաջողելու հավանականությունն է նվազեցնում։ Որ ասում եմ, ընտրությունը արդեն ձերն է, մոտեցումը նույնպես։ Աղջիկներ ջան, սրանք այն հիմնական իմ առանձնացրած սխալներն են, որի միջայլոց ես ասեմ, հենց իմ մտքերը չեն, ովքեր չեն լսել Ցայիդ Մուրադ Դովլաթովին, անպայման լսեք իր «Փողերը ցանցային մարքեթինգում» գիրքը։ Մի քանի անգամ լսեք, մի քանի տասնյակ անգամ լսեք, նույն հատվածները անընդհատ հետ տվեք, նորից լսեք, որտեվ ամեն անգամ նորովի, ամեն անգամ մի նոր հետաքրքրությամբ, մի նոր ձևով կլանված լսում ես, նոր ինֆորմացիա ես ստանում, եւ հենց այս կետերն էլ ես դուրս եմ բերել իր գրքից։ Որոշեցի անպայման կիսվել ձեզ հետ, որովհետև շատ կարևոր առանձնացված կետեր էին։ Հիմա նորից առանձին գծերով չեմ ասի, առաջարկում եմ պարզապես նորից կլսեք վիդեոն, հետո ես ապիսը կտեղադրեմ ու դուք նորից կունենաք այդ ինֆորմացիան, ավելի մեծ չափով կդարձնեք ձեր, այսպես ասած։ Այս պահին ուզում եմ շատ հակիր ձևով խոսել նաև մի քանի կետերի մասին, ավելի կոնկրետ բնավորության գծերի ու իրավիճակների մասին, որոնք կարող են հանդիսանալ խոչընդոտ հաջողելու ճանապարհին։ Այսինքն, սրանք չեմ համարի սխալներ, բայց սրանք կոնկրետ իրավիճակներ են, երևույթներ են կամ պարզապես բնավորության գծեր, որոնց բացակայությունը կամ որոնց առկայությունը կարա ուղղակի թույլ չտա, որ դուք հաջողության հասնեք։ Եվ այսպես, մեր գործում ամենաառաջի անհաջողության գրավականը նպատակի բացակայությունն է։ Աղջիկներ ջան, ցանկացած ոլորտում ու ցանկացած տեղ, եթե մարդը չունի նպատակ, ինչի համար անի գործողություն, որպես կանոն այդ գործողությունները, դաժե եթե սկզբում անենք շատ մոտիվացված, շատ հավեսով, գալիս է պահ, որ պարզապես չեք ուզենացել անել։ Առաջի խոչընդոտից, առաջի խնդրից, առաջի խանգարող հանգամանքից ուղղակի ձեռքերը վայր կդնեք, որովհետև չկա այն նպատակը, որի համար դուք այդ աշխատանքը անում եք։ Ու շատ կարևոր է նորեկների հետ ամենաառաջի օրը խոսել հենց իր նպատակից։ Մարդ, ով եկել է այստեղ իր մտքի երազանքը, իր չբարձրաձայնած նպատակը իրագործելու, ինքը ամեն գնով, ամեն խոչընդոտի վրայով անցնելով այդ հաջողությունը կհասնի։ Իրան պետք է ուղղակի սովորեցնել, թե ոնց։ Ու մեր գործում կոնկրետ այդ սովորեցնողները շատ են։
Սա այն ոլորտն է, որտեղ բոլորս բոլորիս օգնում ենք ու հաստատ հաջողելու հավանականությունն այս դեպքում շատ ավելի մեծ է։ Մնում է միայն ներքին ցանկություն։ Իսկ ներքին ցանկությունը բխում է ունեցած նպատակից։ Նպատակն ինչքան մեծ է, այդքան հաջողելու ցանկությունը, այդքան նպատակասլացությունն ու պնդաճակատությունը, այսպես ասած, ավելի արտահայտված են ու այդ մարդը ավելի լուրջ խնդիրներ կարա հաղթահարի իր նպատակին հասնելու համար։ Երկրորդ կետը, որպես այդպեսին խանգարող հանգամանքը, դա անինքնավստահությունն է։ Միշտ հիշեք, անկախ նրանից դուք հեռախոսով եք խոսում, դուք ուղղակի գրում եք, բարձրաձայն ասում եք, թե ընդհանրապես չեք էլ ասում ոչ մի բան, եթե դուք անինքնավստահ եք, այդ միանգամից զգացվում է։ Եվ ձայնի մեջ, եւ տողերի տակ, եւ չգիտեմ, հենց այդ զանգերի բացակայության մեջ։ Եթե դուք ձեր առաջարկը չանեք վստահ, եթե դուք ձեր նորեկի հետ չխոսեք վստահ այն ձևով, որ դուք այստեղ ունեք հնարավորություն մեծ գումարի, անգամ եթե դուք այդ գումարը չեք աշխատում, դուք այստեղ հաջողության հասնել չեք կարող։ Դուք առաջին հերթին պիտի լինեք ինքնավստահ։ Ու ոնց որ Ռենդի Գեյջներ ասում, դուք պիտի ձեր առաջարկը դիմացինին անեք այնպես, կարծես 1 միլիոն դոլարը ձեր կրպանում դրված է։ Այնքան ինքնավստահ, որ դուք այդ գումարն ունեք, աշխատել եք հենց այստեղ, այդ գումարը ձեր կրպանը դրած է, ու դուք երբ ուզեք, ոնց ուզեք կարաք այդ գումարով գնաք ու վայելեք ձեր գործերը առաջ տանեք։ Այդ ինքնավստահությունը պիտի ունենաք։ Եթե դուք ունեք որևէ նպատակ, դուք ձեր գործը պիտի կազմակերպեք այնպես, ձեր ասելիքն ու անելիքը պիտի կազմակերպեք այնպես, կարծես ձեր այդ նպատակն արդեն իսկ արկա է, արդեն իսկ իրագործված է։ Եթե դուք տուն եք երազում, դուք դա նստած սովորական բասկաթորի նստած պրեզենտացիան անեք, դից կարծես դուք ձեր երազած տան մեջ նստած խոսում եք։ Նպատակը այդքան իրական պիտի լինի։ Ինքնավստահությունը այդքան արտահայտիչ պիտի լինի ու պիտի դա փոխանցվի, ոչ թե կիսակմկմացող թերի խոսացող ինչ որ ձայն պիտի լսվի, այլ նորեկը պիտի վստահ լինի ձեր խոսքի մեջ, պիտի և ընկերական տեսանկյունից և գործնական տեսանկյունից ձեզ վստահի, իսկ դա հնարավոր է միայն ճիշտ ինֆորմացիա ունենալու պայմաններում։ Այստեղից գալիս է երրորդ խանգարող հանգամանքը՝ ինֆորմացիայի թերի չիմացություն, հա, այսպես ասած, կամ պարզապես սխալ պատկերացում բիզնեսի մասին։ Դուք, որպեսզի այստեղ հաջողեք, պիտի հստակ իմանաք սա ինչ բիզնես է, ուր եք եկել, ինչ ունեք անելու, որպեսզի դիմացինին էլ կարողանաք դա ճիշտ բացատրել։ Եթե դուք սխալ բացատրեցիք, դիմացինն էլ իր հերթին, իր չափով դուրս եկավ, կիսատ բրատ ուրիշին ասեց, ասենց գնում եմ մի հատ ինչ որ փոքր ժամանակ փչացած հեռախոս խաղ ենք խաղում, որ գալիս էր մի բառ ասում էր, վերջում լրիվ ուրիշ բաներ ստացվում, իրոք այդ վիճակն է։ Դուք պիտի հստակ իմանաք ձեր ասելիքը, իմանաք ձեր գործը լիարժեք, որ դիմացինի հարցերին էլ կարողանաք պատասխան տալ։ Երեխեք, մի հատ շատ հասարակ պարզ օրինակ բերեմ, որ ընդհանրապես կապ չունի մեր գործի հետ։ Բոլորովին վերջերս ես անհրաժեշտություն կար բանկային գործարք անելու, ու ես զուտ ինչ որ չափով ինֆորմացվելու համար մտել եւ դուրս եմ եկել 8 տեսակ բանկ։ Գրեթե բոլորում, երեխեք, պայմանները նույնն են։ Գրեթե բոլորում առաջարկվում են նույն հնարավորությունները, շատ աննշան տարբերություններով, առավելություններ կամ միգուցե ինչ որ լրացուցիչ պայմաններ, որոնց պետք է համապատասխանել։ Բայց ես ի վերջո ընտրեցի այն բանկը, որտեղ իմ դիմացի նստած մարդը ոչ թե խոսում էր ուղակի կետերով, ուղակի օրենքներով ու թվերով, այլ այն մարդը, ով որ ինձ հստակ պատասխան էր տալիս իմ բոլոր հարցերին, օրինակ բերելով, բացատրելով, համեմատական տանելով։ Ու ես հասկացա, թե այդ մարդը ինչքան լավ գիտի իր գործը։ Ու երբ որ ես ինչ-որ հարց եմ տալիս ինչ-որ տոկոսից, ինքը ոչ թե ինձ թուղթն է նորից դեմ տալիս, ասում է, այս տեսեք, ստե գրած է, այլ ինքը օրինակով ինձ բացատրում է, թե դա ինչա գրած։ Անկախ նրանից ես կհասկանամ այդ թղթի գրածը, թե չեմ հասկանա, բայց այդ մարդը գիտի իր գործը, ու դու հասկանում ես, որ իր հետ ոչ թե կաղապարված պիտի շփվես, այլ պիտի շփվես գիտակցությունից ելնելով։ Այդ մարդու հետ հասկանում ես, որ ինքը պրակտիկա, ինքը մենակ իր գործը չի որանում, քո հետ գիտի ոնց շփվել, քո հետ գիտի ոնց խոսալ, ինչից խոսալ, պահիտակ ինչ օրինակ բերել, որ եւ
գործը հստակ պատկերացնես եւ միաժամանակ այդ խիստ գործնական վիճակը չլինի։ Ու այդ շատ կարեւոր է երեխեք։ Մեր գործում էլ։ Տեսեք, ես համեմատում եմ ընդհանրապես բանկերի աշխատակիցներին։ Մարդիկ, ովքեր կարող է այդ մարդը շատ լավ բանկի աշխատակից է, օտիդո գիտի իր բանը, տոկոսները, գները, չգիտեմ, կետերը, հնարավոր առաջարկող փաթեթները, բայց ի վերջո ընտրում ես այն մարդուն, ով որ դու հասկանում ես, որ պրոստը անգիր արած քո հետ չի խոսում, այլ ինքը մարսած ունի իր ինֆորմացիան ու նույն ձևով էլ կարա քեզ սովորացնի։ Նույնը մեր գործի մեջ է։ Եթե ես պարզապես 4 պրեզենտացիա կարդամ երեխեք, ու նույնիսկ ինչ որտեղ դաժե առանց առոգանության, երբեմն տենց լինում է, չէ՞, երբ որ դու չգիտեմ, հնարավոր տարբերակ, դու ներկայացնում ես քո պրեզենտացիայի ձևը, նորեկը վերցնում ա, լրիվ նույնությամբ գրում ա, բայց ինքը նույն տեքստը կարդում ու քեզ թվում ա, վաբշե ուրիշ բան ա կարդում։ Զուտ այն պատճառով, որ չկա որևէ անհրաժեշտ ճիշտ առոգանություն ու ինտոնացիա։ Այնպես որ միշտ իմացեք այս մասով։ Դուք պիտի լինեք ինֆորմացված ու դուք պիտի կարողանաք այդ ինֆորմացիան ճիշտ փոխանցել։ Հակառակ դեպքում, չգիտեմ, դիմացինի մոտ այդ ազատ շփման հնարավորությունը, վստահության առաջացումը կամ չի լինում, կամ էլ բավականին ուշ կարա լինի, ավելի դժվար։ Խոսեմ հաջորդ կարևոր կետից, որ կարա խոչընդոտի մեզ այս գործում հաջողելու համար։ Մարդկային հատկանիշ, որ ոչ բոլորի մոտ կա, ցավում եմ, դա պատասխանատվության զգացումն է։ Եթե դու չունես պատասխանատվության զգացում, դա հենց սկզբից երևում է։ Ու եթե դու ունես, էդ էլ է հենց սկզբից երևում։ Դու լիդեր ես, նորեկ ես, արդեն top leader ես, թե տնորեն ես, թե ինչ կարգավիճակի մարդ է լինես, եթե դու չունես պատասխանատվություն, քո խումբը չի կարող քեզ նայել։ Եթե դու նորեկ ես ու չունես պատասխանատվություն, քո նաստավնիկը քեզ չի կարող մեծ չափով ժամանակ դրամադրել։ Պատասխանատվությունը այն հատկանիշն է, որը ստիպում է քեզ զուտ հենց նույնիսկ ինչ որ նույնիսկ անհարմար իրավիճակում անել գործողություն, քանի որ քեզ դա հանձնարարված էր։ Քանի որ դու դա խոսք ես տվել։ Կախված թե ինչ կարգավիճակում ես, հա, միգուցե քեզ քո նաստավնիկը հանձնարարել է որոշակի գործողություն։ Դու ունես խիտ զբաղված առօրյա։ Բոլորս էլ ունենք։ Չկա այդ այնց մարդ մեր խմբում, որ ուղակի պարապ նստած էս առաջարկը ստացել ես, լավ դե պասի փորձեմ տենամ, էլի դա հիմա ինչա որ։ Բոլորն էլ զբաղված են։ Տանկին, տան հարս, մայր, ին, միգուցե լրիվ ուրիշ աշխատանք կատարող, առօրյա զբաղվածություն ունեցող, հող, հողամաս, ճիր, բուրդ, ասում եմ հայ կնոջ լիքը կետեր, գործեր, որոնք ուզած չուզած շատ-շատերն անում են։ Հա, կան մարդիկ, որ կարող են ինչ-որ ցենտ առանձին ապրում են, առանձնապես անելիք չունեն, մի հատ հացը կեփեն, գնստեն։ Է, կան, բայց այտենց մարդիկ շատ քիչ են։ Մենք բոլորս էլ ունենք բազմաթիվ հոգսեր, ու ես շատ-շատերին ճանաչում եմ, որ առավոտ շուտ հելնում են գնում են գործի, գործը բրցան գալիս են տուն, նստում են, սկսում են այս գործը անել, կամ օրինակ վիդեոդասը կամ լիդերի հետ զանգերը անում են ինչ-որ ճաշմաշ եփել տուն մաքրելու ընթացքում, նստում են մի հատ ցենտ սեմինար են անում, դուրս են գալիս։ Հա։ Ու ստացվում է, որ այդ մարդիկ շատ ավելի ճիշտ կազմակերպեցին իրենց գործը, բայց այդ մարդիկ ունեն պատասխանատվություն ու քանի որ խոսք են տվել կամ իրենց առաջ դրել են պայման, հենց թեկուզ իրանք իրանց։ Իրանք այդ գործը կհաջողեն, իրանք իրանց անելիքները կհասցնեն ու կանեն։ Այս ամեն ինչի հետ ուղղակիորեն կապ ունի նաև մեր աշխատանքի ստաբիլությունը, երեխեք։ Եթե մենք այս իմասածները անենք, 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 մի օր անենք, մի օր չանենք, մի շաբաթ անենք, մի շաբաթ դադարենք, էլի արդյունք չենք ունենալու։ Այստեղ կարելի է հաջողել միայն ստաբիլ, թեկուզ փոքր քայլերով, բայց ամենուր ստաբիլ աշխատանքի պայմաններով, որովհետև այն նորեկը, ում դու հրավիրել ես ու իրան 5 օր չես զանգում, մոռացի, որ 6-րդ օրը կզանգես, ինքը քեզ կպատասխանի։ Այն մարդուն, ում դու հանձնարարություն ես տվել ու 5 օր իրանից ես հանձնարարությունը չես պահանջում, դու 6-րդ օրը էլ պահանջելու տեղ չունես, որովհետև այդ մարդը պրոստը կամ մոռացել է այդ հանձնարարության մասին, կամ էլ միտքը չուներ անելու։ Եթե դու չես պահանջում, կան, չէ՞, ասենք, եթե համեմատություն տանենք դպրոցի այն ամենալավ ուսուցիչները։ Ի վերջո, երբ որ մենք մեծանում ենք ու հետ ենք գնում, մեր համար ամենալավ ուսուցիչները եղել են այն մարդիկ, այն ուսուցիչները, ում դասին մենք վախով ենք նստած եղել, ում դասին մենք ինչ-որ ասենք ամենայն խստությամբ նստած լսել ենք ուրشادիր, հանկարծ ոչ մի բառ բաց չթողենք, հանկարծ մի հանձնարարությունը կես տողով պակաս արած չլինենք։ Որովհետև եթե դու տալիս ես ու պահանջում ես, այդ դեպքում արդյունքը ավելի մեծ է։
Եթե դու ունեցել ենք շատ ուսուցիչներ, ովքեր եկել են շատ խիստ ձևով, տվել են, այս հանձնարարություն պիտի անեք, Օվչանի երկուս եմ դնելու, ու գնաց, հաջորդ օրն եկելա, ոչ մի բան, ոչ հարցնում այդ հանձնարարությունից, ու թեև լիքը մարդիկ ահու դոհով գրել են, բայց 1, 2, 3 տեսնում են հանձնարարությունը չստուգեց ու սկսում են չանել։ Եղավ այն պահը, որ եթե դուք չունեք կոնկրետ ստաբիլություն ձեր գործի մեջ, պահանջի պատասխանատվություն ունենալու, պահանջելու, տալու տեսանկյունից ձեր գործը իրականում գնում է պրավալի։ Թեկուզ կարող է մի քիչ դանդաղ տեմպով, բայց գնում է պրավալի։ Ու հետո միած այս կետ ասեմ, երեխեք, ես արդեն լիդերների համար միշտ հիշեք, չաշխատելը միանգամից չի երևում։ Չաշխատելը ձեր վրա, ձեր թիմային բալերի վրա, ազդում է մի փոքր ուշ զազորով։ Նույն ձևով աշխատելը։ Դուք կարա 2 ամիս աշխատեք, արդյունքը տեսանելի չլինի, բայց 3-րդ ամսում առաջ 2 ամիսը իրանց արդյունքը բերեն։ Ու նույն հաջողությամբ դուք կարա կունենաք որոշակի արդյունք, դրանով արխային ընկնեք, մի ամիս, 2 ամիս չաշխատեք, այդ պահին այդ բալերը հլը մնան, ու մեկ էլ հոփ, միանգամից սկեք, որովհետև նախորդ 2 ամիս դուք չեք աշխատել։ Այդ միանգամից չի լինում։ Մանավանդ այդ բալերի տատանումը, ինչքան ավելի բարձր է այդ բալերի տատանումը, մի քիչ ավելի մեղ մալիքներով է իջնում, հա, բայց ինքը ազդում է։ Աշխատացնել, չաշխատացնել, այդ միշտ հիշեք։ Մյուս կարևոր կետը, երեխեք, ուսուցում։ Եթե դուք ստանում եք ուսուցում ու չեք կիրառում, դա հաստատ իմացեք, դա չի ստանալու հաշիվը։ Եթե դուք ստանում եք ինֆորմացիա ու ոնց ստացել եք, այտենց մնում է, հաստատ իմացեք, դա ձեզ որևէ օգուտ չի տալու։ Ցանկացած ինֆորմացիա, որը ստանում եք, կլինի տեխնիկական հմտություն, կլինի տեսական գիտելիք, կլինի աուդիո գիրք, որ լսել եք, չգիտեմ, ինչ որ նոր մի բան էջի մեջ, մի հատ ակցիա, որը կա, հա, եթե դուք դա կիրառության չդնեք, հաստատ իմացեք, եթե եղած չեղած մի հաշիվա, դաժե եթե դուք դա ունեք։ Հասարակ մի բան ասեմ, դեղինի նվեր ասված է մեր ընկերությունը, մարդիկ, ովքեր հնարավորություն ունեն որոշակի գնումներ անելու դեպքում ստանալ նվեր, որպես կանոն մեր ստրուկտուրայում բարձ երևում է հաշվետվություններով, ովքեր ունեն նվերներ, ու մարդ կա, ով որ դեղինի հլը այն գիշերվա ժամը 1-ից հաշվետվությունը բացում են այն, ովքեր են դեղին հաջորդ առավոտից սկսում զանգել, գիտես, դու նվեր ունես, դու ես կարասանես, դու են կարասանես, ու դրանով իր ունեցած թիմում, եղած արդեն իսկ թիմում աճը ապահովում։ Մարդ էլ կա ունի այդ բոլոր հնարավորությունները, նույն հաշվետվությունը կարա բացի, նույն զանգերը կարա անի, նույն նվերն է գնալու բոլորին, հա, նույն ակցիան է, բայց ինքը ընդհանրապես դա կիրառության չի դնում։ Ու դուրս է գալիս, որ իր թիմում էլ կար ենթադրենք 15-20 հոգիով կարար մասնակցել այդ ակցիային, բայց քանի որ ինքը այն, որ ասում է, ոչ մի ձևով չի կիրառել այդ ինֆորմացիան, այդ ակցիան, հետևաբար դա իրան օգուտ չի բերելու։ Միշտ կիրառեք ձեր ունեցած հնարավորությունները, ձեր ստացած գիտելիքները, որպեսզի դրանք ծառայեն իրանց նպատակին։ Հակառակ դեպքում ոնց եղել են, այտենց կան։ Ոնց որ շատերի դիպլոմները, որ կարելի է տարինը շառունակ գնալ սովորել, ճակերտավոր, ստանալ է դիպլոմը, բերել դնել տունը ու ոչ մի բան չանել։ Ես էլ դիպլոմ ունեմ, վա, ես կարմիր դիպլոմով եմ ավարտել։ Լավ, բա ի՞նչ ես արում դու հիմա։ Ոչ մի բան, դե պարզ տուն նստա, դե գործ չկա, ի՞նչ անեմ։ Բայց լիքը մարդիկ, ովքեր կարմիր դիպլոմ չունեն, թեկուզ եւ կապույտ դիպլոմ ունեն, ընենց լավ աշխատանքների են տեղավորվում ու այդ իրանց թեկուզ ինչ որ չափով վատ իմացած գիտելիքը ընենց են կիրառության դնում, որ 1-2-3 իրանք հասնում են բավականին լուրջ արդյունքների։ Ես փորձում եմ իմ ասածը մեր գործից դուրս էլ ներկայացնեմ տարբեր օրինակներով, որ դուք հստակ պատկերացնեք, թե այդ ինչքան մեծ առավելություններ ու միաժամանակ նույն բանը ինչքան մեծ խոչընդոտ կարա հանդիսանա տարբեր մարդկանց ձեռքերում, այսպես ասած։ Հաջորդ կարևոր կետը, որ կարա մեզ խանգարի ես գործում, դա շրջապատի կարծիքից կախվածություն ունենալն է։ Միշտ հիշեք, կլինեք նորեկ, կլինեք ռեկրուտեր ուղակի, կլինեք լիդեր, միշտ հիշեք, շրջապատի կարծիքը միշտ եղել է ու լինելու է։ Ցանկացած քայլի դեպքում այդ կարծիքը լինելու է։ Լավ կանեք, վատ կանեք, կիսատ կանեք, թե ամբողջական կանեք, մեկը միշտ ասողը ինչ որ բան գտնելու է ասելու, եւ լավն է, եւ վատը։ Դուք պիտի ունենաք ձեր սեփական կարծիքը, լսեք դիմացինին, վերլուծեք իր ասածը, բայց մի կախված եղեք այդ կարծիքին, որովհետեւ կան բաներ, որոնք կարան դիմացին խոսքից դու կարաս վերցնես ու քեզանով անես, իրոք ճիշտ է ասում, հա, այս պահը ճիշտ էր ասում մարդը, բայց պետք չի զուտ այն փաստի համար, որ ինքն ասել, վերցնել ու անել։ Դուք պիտի դիմացինի կարծիքը անգամ վերլուծեք, շրադատեք ու հասկանաք, ինչքանով
ճիշտ, ինչքանով է ձեր համար այդ կարծիքը։ Այս ինչի այն ինչը փորձել էր իրամուտ չէր ստացվել։ Էդի սուտ է, խաբեություն է։ Իսկ դու մտածեր ես, որ կարող է այդ ինչի այն ինչը ավելի գիտեմ, քան ես։ Կամ ինքը չէր աշխատում, ես կարամ աշխատեմ։ Ու դրա հենց զուտ այդ տարբերության հաշվին ես կարամ հաջողել ու ինքը չէր հաջողել։ Նույն լոգիկայով կարանք շատ հաճախ կյանքի տարբեր ուրիշ իրավիճակներ էլ, հա, ունենանք, որ ինչ որ մեկը այսինչ բանը արել էր չէր հաջողել, կամ ինչ որ մեկի մոտ այսինչ բանը չէր ստացվել։ Ցանկացած մասնագիտության մեջ ինչքան մարդիկ կան, որ ուղղակի վատ մասնագետ են իրանց գործում։ Միթե պետք է հետևել իրանց օրինակին, եթե մենք ուզում ենք ընտրել այդ մասնագիտությունը։ Ոչ, եթե կա մեկը ով հաջողել է, ուրեմն միանշանակ պիտի այդ հաջողած մարդու օրինակին հետևենք։ Ու հետևաբար մեր գործում են, եթե կա շրջապատի կարծիք, կլինի վատը, կլինի լավը, դուք միշտ վերցրեք, վերլուծեք ու ըստ այդ վերլուծության նոր կիրառության դրեք ու ձեր գործողությունները կազմակերպեք։ Եվս մեկ կարևոր կետ, որ կարա մի կողմից օգնի, մի կողմից խոչընդոտի, եթե ճիշտ չի կազմակերպվում։ Նորեկին ուղղորդում։ Եթե դուք չգիտեք ինչպես ուղղորդել ձեր նորեկին, դիմեք ավագ խորհրդատուներին։ Մեկին, երկուսին, երեքին, կապ չունի, ամեն մի նաստավնիկ երեխեք կարա ինչ որ մի բան ավելի լավ անի, որովհետև մենք տարբեր մարդիկ ենք, լրիվ տարբեր բնույթի, ամեն մեկս մի նախասիրության, ամեն մեկս մի բանի վրա երաշխիությունը կենտրոնացնում, ու ինչ է ստացվում, որ կարելի է մեկից մի բան սովորել, այն մյուսից մի ուրիշ բան սովորել, նույն բանը տարբեր մարդկանցից հարցնել, տարբեր կարծիքներ լսել, սկսած հենց նորեկին ուղղորդելու կետերից։ Հարցրեք բոլորին։ Զգում եք, այս մեկի ինֆորմացիան ձեզ չբավարարեց, այն մեկին էլ հարցրեք։ Այդ չի խոսում վատ ու լավ նաստավնի կլնելու մասին։ Կորտրեք այդ կարծրատիպը։ Այնինչ չի, որ իմ խմբի աղջիկը, իմ խմբի նորաթուխ լիզերը հարցրեց ինձից վերև գտնվող մարդուն, այդ նշանակումը ուրեմն ես չգիտեի կամ ես չէի տվել իրան։ Չէ, երեխեք, չկա տենց բան։ Այստեղ մի մեծ խումբ ենք, ու այդ ինֆորմացիայի փոխանակումը բոլորիս օգուտ է։ Կիսվեք ձեր փորձով ու միշտ փորձը ու գիտելիքը վերցրեք նաև ուրիշներից։ Խորհուրդ հարցրեք ուրիշներից ու կիրառեք անպայման։ Չգիտեք ինչպես անել, հենց սկսած նորեկի ուղորթումից, ինչ քայլեր անել։ Դες այս անգամ ցենց արեցի չեղավ, այն մյուս անգամ ցենց արեցի չեղավ։ Լավ, հիմա ես ո՞նց անեմ։ Այս մեկի տարբերակը, այն մեկինը, որովհետև բոլորի տարբերակներն էլ դառնում են քոնը յուրովի։ Դու անում ես ուրիշի ասածը յուրովի։ Կարա քո մոտ այդ չաշխատի, թեպետ իրա մոտ աշխատում է։ Պետք է փորձել բոլոր տարբերակները, պետք է գտնել ամենահարմար տարբերակը։ Իվորչո դա դիմացինից էլ է կախված։ 1, 2, 3, 4 մեթոդ իմանալով հանդերձ դու արդեն գիտես, որ կատեգորիայի մարդու հետ ոնց աշխատանք տանես։ Ու հետևաբար ստացվում է, որ արդեն բոլորի հանդեպ, այսինքն ասած, իր հանդեպ պատխոդը ունես։ Ու դրանով դու ավելի հմտանում ես քո գործի մեջ։ Եվս մի կետ, որ ուղղակիորեն կապված է, հա՞, մի դեպքում ինֆորմացիան վերցնելու, մի դեպքում ընդհակառակը չվերցնելու տեսանկյունից։ Նաստավնիկին անտեսել, նաստավնիկին արհամարել, այդ ամենակոպիտ սխալն է մեր գործի մեջ ու ամենամեծ խոչընդոտն է մեր գործի մեջ։ Անկախ նրանից, շատ է հանդիպում, չէ՞, որտեղ մենք նաստավնիկներով ընդհանուր թիմային զանգեր աշխատանք, կարող է քո նաստավնիկը հելենորեկ է ու քեզ արդեն հրավիրել է։ Կարող է ինքը չունի այն համապատասխան ինֆորմացիան, որ այդ պահին քեզ պետք է, դու այդ պետքա մի քայլ վերևից ճշտես, հա, այսպես ասած, բայց դա քեզ իրավունք չի տալիս քո նաստավնիկին արհամարած ունենալու, քո նաստավնիկի հետ կապը գիսատ-պրատ պահելու, որովհետև դու առաջին հերթին պիտի շնորհակալ լինես, որ այդ նաստավնիկը քեզ բերել է այս գործի մեջ։ Այդ մարդն է քեզ տվել այս հնարավորությունը, որ դու ունես հաջողելու։ Մենք շատ-շատ օրինակներ ունենք, որ մարդը հրավիրել է նոր գործընկեր, ինքը հետո բիզնեսից դուս է եկել, բայց իր հրավիրած մարդը մնացել է։ Դա փոխադարձ կապի, նաստավնիկների հետ կապ ունենալու արդյունքն էլ է, բայց դա չպիտի թույլ տա քեզ արհամարել այդ մարդուն։ Մենք օրինակներ ունենք նույնիսկ, որ այդ մարդը նաստավնիկը ջնջվել է, գնացել է, իր հրավիրած մարդը հաջողության է հասել բավականին լուրջ, ու այս հաջողության համար ինքը զանգմասման, ես քեզնից շատ շնորհակալ եմ, թեպետ դու ես բիզնեսը վաղուց մոռացել, բայց ես քեզ շատ շնորհակալ եմ, որովհետև քո շնորհիվ ես հիմա ունեմ այս ամեն ինչը։ Ու անկախ այդ գիտելիքից դուք պիտի կարողանաք, եթե ձեր նաստավնիկը նորեկա, դուք պիտի կարողանաք իր հետ ճիշտ աշխատանքը
տանել, իր հետ միասին քննարկել, ավելի փորձառու մեկի հետ քննարկել ու որովհետև այդ իրավիճակում դուք էլ եք հայտնվելու, որովհետև դուք էլ նորեկ եք ունենալու եք նորեկ, ում պետքա ուղղորդել, դուք էլ քիչ ինֆորմացիա ունեք, պիտի սովորեք, այդ ամենը պիտի հաշվի առնել եւ կյանքում եւ այս գործի մեջ։ Մի օր էստեղ ենք, մի օր այն մյուս կարգավիճակում ենք։ Մի օր նորեկ ենք, մի օր խորհրդատու ենք, արդեն նաստավնիկ ենք, ու պիտի բոլորի դիրքերում էլ մեզ պատկերացնենք։ Միշտ հիշեք, եթե դուք արհամարած ունեցաք ձեր նաստավնիկին, ձեր նորեկն էլ ձեզ արհամարած ունեն տալու։ Այստեղ է դուպլիկացիա ասվածը գնում է բոլոր ուղություններով։ Լավն էլ, վատն էլ, հաճելին էլ, տհաճն էլ, անկամ մենք մեկու մեջ կատակ ենք, ամեն որ մեկը հիվանդանում է, հաջորդ օր են մեկը քմայրեխը գեսել եմ հիվանդ, ասում չի հասկացա, էդ էլ էս դուպլիկացիա անում, պետք չի տենց։ Բայց միշտ հիշեք, որ ցանկացած վերաբերմունք շատ կարևոր է, ու մեր համակարգում ինքը շատ արագ անդրադառնում է բումերանգի պես հետա գալիս քեզ։ Մարդկային հարաբերությունները միշտ պիտի լինեն վերին սահմանի վրա։ Իսկ մնացածը արդեն այդ շարունակելին, արդեն գիտակցության մակարդակն է, հա, եթե դու ինչ վերաբերմունք ունեցար, այդ նույն վերաբերմունքը ստանում ես։ Դու բամբասեցիր, քեզնից էլ են բամբասելու։ Դու մեծ ոգևորությամբ աշխատեցիր, քո թիմն էլ նույն ձևով աշխատելու։ Նաստավնիկիդ ամենտեղ ներկայացրեցիր, որպես շնորհակալության տեսանկյունից, հա, քեզ օգնելու տեսանկյունից։ Հաստատ իմացի, քեզ էլ են նույն ձևով անելու։ Ու այդ շատ կարևոր կետ է, մենք պիտի տանք, որ ստանանք։ Եվ արդեն վերջին կետը, այս դեպքում էլի դրանից բխող, այդ դուպլիկացիա ասվածը։ Մենք պիտի հիշենք, որ այստեղ շատ կարևոր է կատարել գործողություններ, որոնք դուպլիկացիայի ենթակա են։ Առհասարակ գրեթե ամեն ինչն էլ գնում է, հա, դուպլիկացիայի։ Ուղղակի ստեղ տեխնիկական մասով ավելի շատ նկատի ունեմ։ Ձեր աշխատանքը, եթե դուպլիկացիայի ենթակա չեղավ, ձեր արդյունքը, ձեր հաջողությունները մի քիչ ավելի խոչընդոտներով են լինելու ու ավելի դանդաղ է լինելու ձեր աճը։ Եթե դուք կոնկրետ աշխատում եք այն տարբերակով, որը ձեզ հարմար է, բայց դա չի կարա անի նորեկը, ձեր նորեկները ոնց կգան, այտենց կետան։ Որտեվ եթե մարդը գալիս է ու դու իրար առաջորդ ասում ես, պիտի պրեզենտացիա անես, իրոն մի հատ էս վիդեոն պիտի սարքես, մի հատ սենց պիտի անես, պիտի էս զայնայինը անես, պիտի էս վիդեոն նկարես, պիտի սենցը, չգիտեմ, էս ելույթը ունենաս, էս ապրանքը սենց, այն ապրանքը նենց, այդ մարդը սենց մի հատ նայում ասում է, հոպ, էս իմը չէր, հաջողցես։ Եթե դուք ընտրել եք աշխատելա ոչ, որ ռեկրուտինգի մեթոդ, հա, որ ձեզ հարմար է, օրինակ $100 տակ մի շաբաթվա համար ինչ որ ռեկլամնի ռոլիկ վրա, դիկը մարդիկ ձեր խմբում գրանցվեն, իմացեք, որ դա դուպլիկատման ենթակա չի, որովհետև ամեն նորեկ չի, որ կարա շաբաթը $100 տա ու ռեկլամնի ինչ որ ռոլիկ առնի, որ իրա տեղը աշխատեն։ Ես այս պրոստո օրինակ եմ բերում, բայց փաստը մնում է փաստ, որպեսզի դուք երևույթը պատկերացնեք։ Ձեր աշխատանքը պիտի լինի մաքսիմալ պարզ, ձեր խոսքը պիտի լինի մաքսիմալ պարզ։ Հասարակ մի հատ համեմատություն տանեմ կոնկրետ նորեկի աշխատանքի, լիքը տնորենների աշխատանքի մեջ։ Քնարի Խաչատրյանին, եթե չեք ճանաչում, ապա անպայման հարցրեք ձեր նաստավնիկից ինքովը, բայց ես վստահ եմ, որ այստեղ գտնվող բոլորն էլ մեր ամենաավագ խորհրդատու Քնարի Խաչատրյանին, ումից մենք լիքը սովորելու բան ունենք, միշտ իրեն ճանաչում եք։ Ինքը այն մարդն է, ով այստեղ կարող է մի քանի միլիոն եկամուտ ունենալ մի կատակի կամ ամսվա ընթացքում, բայց իր պրեզենտացիայի մեջ դուք դա երբեք չեք լսի, որովհետև ինքը միշտ խոսում է այնպես, որ իր առաջի օրեկան նորեկը կարողանա նույն խոսքերը կրկնել։ Եթե ինքը գլուխ կովա ու իր գործը առաջ տանի մենակ նրանով, որտեղ ինքը ստեղ շատ փող աշխատում, իր նորեկները չեն իմանա ոնց աշխատեն, որ արդյունք ունենան, որտեղ այդ նորեկները հենց այդ 1 միլիոն, 2, 3, 4 միլիոնը չեն աշխատում։ Ձեր աշխատանքը պիտի լինի դուպլիկացվող։ Ամենապարզ քայլերով դուք պիտի աշխատեք նորեկի պես, որ ձեր նորեկներն էլ կարողանան գան ու ձեզ կրկնեն։ Իհարկե կա հմտություններ, որոնք կարող են ձեր մոտ զարգացած լինել, ու դուք դա ընդհանուր թիմի մեջ աշխատացնեք յոգուտ բոլորին։ Աշխատացնեք յոգուտ բոլորի, հա, օրինակ որևէ տեխնիկական հմտություն, որ կարելի է սիրուն նկարներ սարքել իստորիաների համար, ընդհանուր դնել հայտարարության համար, կարելի է սիրուն ինչ-որ ակցիաները առանձնացնել, դա կլինի թիմային ընդհանուր, կարելի ասել, ներդրում քո կողմից, որովհետև քո համար դա հեշտ է, դու կարաս, իսկ այն մյուսը, որ ընդհանրապես չի կարա, ուղղակի քո արածը վերցնի ու օգտագործի։
Այդ երբեմն նորմալ է, բայց եթե դու դա ես համարու քո հիմնական գործը, քո եկած նորեկը չի կարա քեզ դեն շարունակի։ Էնպես որ միշտ ձեր գործողությունների մեջ, աղջիկներ ջան, հաշվի առեք այս բոլոր կետերը։ Սկսած կրկնօրինակելի լինելուց, միջև բոլոր անհրաժեշտ բնավորության գծերը, որ դուք պիտի ունենաք ձեր աշխատանքը ու ձեր թիմի աշխատանքը հնարավորինս արդյունավետ կազմակերպելու համար։ Ես ընդհանուր հաշվով կարելի ասել, այսքանն էի նախատեսել, հա, այսօր խոսելու։